Շարունակում ենք աշխատելու եթերում իմ հյուրները Սորաբյանը, բարեգեստիկին Սորաբյան, բարեգես, ես եմ շնորհակալ։ Երեկվանից արդեն սկսել զովասների ծնողները, հարազատները քննչական կոմիտեի մոտ, ողջ գիշեր մնացել են, այդտեղ գիշերը են, այդտեղ այսօր արդեն շարունակում են, շատ կարևոր ասելիք ունեն ժամը 3-ին, ես քնթեմ, որ դուք եք։ Այո, 3 ես եղել եմ, այո, 3 ես եղել եմ ծնողների հետ, ուրեմն հիմա կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ հիմա ուղիղ եթերով, ժամը 3-ին եղեք Մամիկոնյանց 46/5 հասիում, քնչական կոմիտեի մոտ, այնտեղ Երևանից մեր զոհված զինվորների ծնողները, հիշեցնեմ, այն ծնողները, ում 1 տարի առաջ այս օրերին Երաբլուրում Նիկոլի կարմիր ու սև բերետավորները այնպես էին քաշքշում, որ իգիր ահաբեկչական խմբավորումը երևի այդ տեսարանի վրա տրեյնինգներ պիտի անցնի, թե ինչպես կարելի է դաժանաբար քաշքշել եւ նվաստացնել եւ բռնություն գործադրել ծնողի մոր հանդեպ, ով այս երկրին տվել է իր ամենաթանկը, եւ 1 տարի է Գալիչկայի համար հարուցել են քրեական գործ, որևէ մեղադրյալ, որևէ առաջընթաց քրեական գործում չկա, իհարկե անկեղծ ասած սпасել, որ Նիկոլական իրավական համակարգը կարող է ինքը իրեն պատժել, Նիկոլը կարող է իր ֆաս հրահանգով ծնողին քացիներով ծեծող, զոհվածի ծնողին քացիներով ծեծող մորը ծեծող ոստիկանի հանդեպ գործ հարուցել, իհարկե դա սյուրռեալիստական ժանրից կլինի, բայց ես խնդրում եմ ձեզ բոլորը ժամը 3-ին, այսինքն 40 րոպեից 50 րոպեից եղեք քնչական կոմիտեի մոտ, որովհետև ծնողներ ունեն հայտարարություն, եւ ընդհանրապես ես, եթե մեր հարգարժան ծնողները կլսեն ինձ, ես կհորդորեմ բոլորին միավորվել, մեր բոլոր, մենք մի հասցե ունենք, դա կամ կառավարության շենքի մոտ է, որ բոլորով այլևս պիտի լինենք այնտեղ, կամ ազգային ժողովի մոտ, այսինքն այնտեղ, որտեղ վճռվում են, ընդունվում են որոշումներ, 1 մարդ կա, որի հերացումը մենք պիտի պահանջենք, եւ մենք պիտի մեկտեղենք մեր ուժերը, մեր բոլոր շարժումները, այս փոքր, որը շատ կարեւոր է, իհարկե այս շարժումները ես հույս ունեմ եւ ակնկալում եմ, որ առաջիկա օրերին մեկտեղվելու են, որովհետեւ ես, եթե մենք չմիացնենք ձեզ հետ միասին Նիկոլի հերացման ժամացույցը, Նիկոլը արդեն վաղուց միացրել է Հայաստանի ոչնչացման, ոչ թե ժամացույցը, այլ վարկյանաչափը։ Տիկին Թոմասյան, ես լսում եի այստեղ Խաչիկ Մանուկյանին, իմ ընկերոջը, իմ բարեկամին, ինքը հիշեց, այո, ազգային ժողովում, հիշում եք, տարի թե տարի ու կես առաջ էր, Նիկոլը հայտարարեց, պետք լինի կյանք սեր կտամ, Նիկոլ պետք է, շատ է պետք, պետք է, այո, Նիկոլ պետք է, կյանքդ պետք է, որ դու հիմա տաս, պետք է կյանքդ տաս, որպեսզի մենք փրկենք հայրենիքը, որպեսզի մենք փրկենք Հայաստանը, որտեղ քանի դու կաս, Հայաստան չի լինելու, Արցախ չի լինելու, դու եւ Արցախը, դու եւ Հայաստանը անհամատեղելի ես, պետք է Նիկոլ, հիմա հայրենիքը, Արցախը, Հայաստանը փրկելու համար պետք է, որ դու տաս քո կյանքը, ուրեմն կատարիր երկրի թիվ 1 ամբիոնից, ազգային ժողովի ամբիոնից տված քո խոսքը, հիմա ասում եմ, պետք է քո կյանքը, որպեսզի մենք փրկենք Արցախը, որպեսզի այն ինչ որ մնացել է Արցախից, որպեսզի փրկենք հայրենիքը, որպեսզի ինչպես ասում էր Արմենը, գնա, որ էլ մարդ չմեռնի, գնա, որ էլ նոր զոհեր չունենանք, պետք է քո կյանքը, այսօր պետք է, ասել ես, հայտարարել ես, ուրեմն պետք է, որ դու քո կյանքը տաս, հիմա Տիկին Թոմասյան, ես անկեղծ ասած, ես չգիտեմ, երևի հիմա մի քանի խնդիրներ եմ, ուրեմն արձանագրել, որոնք այս, այո, դիվերսանտների թեմայով, ուրեմն սիրելի հայրենակիցներ, ընդամենը րոպեներ առաջ
քնչական կոմիտեն, այն քնչական կոմիտեն, որի դիմաց հավաքվել են ծնողները եւ պահանջում են, որպեսզի, այո, ես գիտեմ, ես երեք այնտեղ էի, փաստաբանը Վահան Հովանիսյանը բարձրացավ վերև եւ այնտեղից ասեցին, որ որևէ մեկը չի իջնելու, այսինքն նրանք նույնիսկ հարկ չհամարեցին իջնել, հանդիպել այն ծնողների, այն մայրերի հետ, ում իրենց կարմիր և սև բերետավորները դաժանավոր քաշքշում էին, բայց իրենք չեն զլացել, այսօր քիչ առաջ հայտարարություն են տարածել, պաշտպանելով երեք կապանում քաղաքացիների կողմից բռնված ադրբեջանցի զինվորին, քնչական կոմիտեն հայտարարել է, որ ուրեմն այդ զինվորը որևէ կապ և որևէ առնչություն չունի, քննության մոտ չկան, քնչական կոմիտեն չունի որևէ տվյալներ, որը հաստատում է, որ այդ ադրբեջանցի զինվորն է սպանել, այսինքն Հայաստանի քնչական կոմիտեն քիչ առաջ արդարացրեց ադրբեջանցի զինվորին, որի ձեռքին գտել էին պղնձամոլիբդենային կոմբինատի պահակ, ուրեմն հայրապետ Մելիքսեցյանի հեռախոսը, կապանի համայնքապետ Փարամազյանը ինքը երեք մի քանի լրատվամիջոցի, այդ թվում Նիկոլի Սիրած Ազատություն ռադիոկայանին հայտարարել էր, որ նրա ձեռքին եղել է հայրապետ Մելիքսեցյանի հեռախոսը, քիչ առաջ Հայաստանի Հանրապետության կներեք, ես ես դեպքում պիտի ասեմ Ադրբեջանի Հանրապետության քնչական կոմիտեն արդարացրեց այդ զինվորին, ասելով, որ նա որևէ առնչություն չունի։ Իդեպ, հիմա ես ցիտում եմ այդ զինվորին, որը ուրեմն լայվ էր մտել մինչ այդ սպանությունը, և Սպուտնիկ Արմենիայի մասնագետները թարգմանել էին ադրբեջաներենից նրա լայվը, և ինչ էր ասում, հայերի արյուն ենք թափել, հայերի գլուխ ենք կտրել, դեռ լավ ենք, չենք մեռել, տա Աստված չմեռնենք, եթե մեռնենք, մեզ գնահատեք, մենք հայրենիքի դավաճան չենք, մեզ դավաճան չկարգեք, մենք դա արել ենք հայրենիքի համար, այսինքն զինվորը, իդեպ Նիկոլա ազգային ժողովի անունից ասմեր, դե մոլորված ադրբեջանցիները, միջդեր պաշտպանության նախարարությունը հերքեց Նիկոլին, ասելով, որ դրանք ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչներ են, որ գնացել էին Սիսյանցիներին հյուր, որ Սիսյանի բնակավայրերից մեկի եկեղեցում պղծել էին մեր սրբավայրերը, մտել էին մի քանի բնակավայրեր, Բնումիս, Աշոտավան, և կապանում երեք չէ առաջորը արդեն տեղի է ունեցել սպանություն, մեր քնչական կոմիտեն ժամերի ընթացքում հասցրել է քննություն կատարել և հայտարարում է, որ ադրբեջանցի դիվերսանտը որևէ առնչություն չունի պղնձամոլիբդենային կոմիտեի սպանված պահակի հետ, երբ որ նրա ձեռքին եղել է պահակի հեռախոսը, ինչը հաստատել է կապանի համայնքապետը։ Բայ հիմա որտենց օպերատիվ կանում եք 37 րոպե 40 վայրկյանի ընթացքում քննություն կատարել և արդարացնել ադրբեջանցի դիվերսանտին, բա մի տարի է քննություն եք իբր սկսել, թե ինչպես, ովքեր էդ, որ կարմիր բերետավոր վիժվածքներն էին, որ քացիներով ծեծում էին և բռնություն էին գործադրում, քաշքշում էին սևազգեստ մայրերին, էդ մի տարիա չեք կարում, բայց արագ բացատրեցիք, որ դիվերսանտը սպանության հետ որևէ կապ չունի, բայց ես քննիչ չեմ, բայց ձեր մեջ տրամաբանական օբյեկտիվ հարց չառաջացավ, թե նրա ձեռքին որտեղից հայտնվեց սպանվածի հեռախոսը և նրա լայվի բովանդակությունը, որ լայվ մտավ և իր հայրենակիցներին իրազեկում էր, որ հայերի գլուխներ ենք կտրել, արյուն ենք թափել, այդ տեքստը ձեր մեջ
օպերներ, հարցեր չի առաջացրել, այնպես որ հասկանում եք, մենք ամեն անգամ զարմանում ենք այս իշխանության թրքահպատակության վրա։ Ալիևի 6 նոցները, Ալիևի 6-րդ շարասյունը, այս իշխանությունը Ալիևի 6 նոցներն են, Ալիևի 6-րդ շարասյունն են, սրանք այսօր խոսում են 5-րդ շարասյան մասին, խոսում են դավաճանության մասին, երեք կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ ինքը իրան հակասող հայտարարություն անում, ես դասականին ցիտելու եմ բառացին։ Ուրեմն, ինչ էր ասում, հիշում եք, հա, ասում էր, երբ որ էլի խոսում էր, այսինքն ինքը ամեն կերպ փորձում է դավաճանության խարանը բոլորի գրպանը գցել, 11,000 դասալիքներ, որ ասեց իր կինը, որը կրկնեց Ալիևի բարերը, սա հայտարարություն է, եթե անգամ այդպես է եղել, սա պետական գաղտնիք պարունակող հայտարարություն է, եւ առնվազն զարմանալի է, որ այս հայտարարության վերաբերյալ Աննա Հակոբյանի քրեական գործ հարուցված չէ, տիկինը կանչված չէ հարցաքննության եւ պարզված չէ, թե Ալիևի հետ համատեղ իրենք ոնց էին հաշվել, որ մենք 11,000 դասալիք ունենք, երբ նույն ժամանակ հիշում եք այդ օրերին Արտրուն Հովանիսյանը իր էջում գրում էր, ասում էր, դադարացրեք, բավական է, մի գնացեք զինկոմիսարիատներ, մենք այլևս չունենք, ուրեմն, զինվորի կարիք, մենք այլ մեր, ուրեմն, համալրման կարիք չունենք, եւ հիմա Աննա Հակոբյանը հայտարարում է 11,000 դասալիքի վերաբերյալ, նույն թիվը հրապարակում է Ալիևը եւ ազգային անվտանգությունը Հայաստանի Հանրապետության քրեական գործ չի հարուցում եւ տիկնոջը չի կանչում եւ չի հարցնում։ Եթե անգամ այդպես է, դու ինչ իրավունք ունես հրապարակելու պետական գաղտնիք, եւ եթե այդպես է, ուր են այդ դասալիքները, ինչու նրանք դատված չեն։ Մի 27 կարծեմ թե 28 բարձրաստիճան սպայի հանդեպ հարուցվել է քրեական գործ պետական դավաճանության, կամ մեկ դատական վճիր, իհարկե չկա, բոլորը մեղավոր են, Շուշին հանձնելու համար էր, ով ասես մեղավոր էր, Սարուկյանը, Վանեցյանը, Սեյրան Օհանյանը, Պողոսը, Պետրոսը, Վարդուշը, Հայկանուշը, իրենից բացի։ Հիմա հիշում եք ինքը ինչ հայտարարեց, չեկները կառավարության նիստուն չէր, ազգային ժողովի հարց ու պատասխանի ժամանակ էր, երբ մեր հերոսական ընդդիմությունը ասենց հերոսաբար մակարելով բոյկոտում է հարց ու պատասխանը, որտեղ վախենում են Նիկոլից, այո, դուք վախենում եք Նիկոլ Փաշինյանից, դուք վախենում եք գնալ եւ կանգնել նրան դիմահար, հարց տալ եւ ասել նրան այն ամերը, ինչ որ ասում եք ձեր Facebook-յան էջերում, ձեզ յենթակա լրատվամիջոցներում եւ ձեր ստատուսներում, որ ոչ մեկի պետք չէ, կազմակերպված են ինքնա հարց պատասխանի ժամանակ, երբ որ դահլիճում բնականաբար միայն քպահականներն են, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որոշ վայ զինվորականներ 44-օրյա պատերազմի ժամանակ միլիարդների, Նիկոլի բառն եմ ցիտում, միլիարդների զենքը թողել էին պահեստում եւ փախել էին, բա որ փոխել եւ փախել էին, ինչու դա թեզ հայտարարել 44-օրյա պատերազմի ժամանակ, բա որ միլիարդների զենքը եղել, բնականաբար այդ զենքը եղել է քո ասած նախկինների գնած զենքը, բայց ոնց էիր հայտարարում, որ մենք որևէ զենք չկա, չգիտեմ, բահով, այո, բահով, քլունգով, գնդասեով էինք կռվում, բա դու երեք չի առաջի օրը հայտարարեցիր, որ միլիարդների զենքը թողել փախել են, նախ ինչու չեն դատապարտված այդ փախնողները, մեկ, երկրորդ, դու ինքդ հակասեցիր քեզ եւ ընդունեցիր, որ նախկինները թողել էին, այո, միլիարդների զենք, որը դու որպես ռազմական տրաֆեի, ռազմավար հանձնեցիր Բաքվին, եւ մենք դեկտեմբերի 7-ին Բաքվի հաղթական պարադի ժամանակ տեսանք, այո, այն միլիարդների զենքը, որով դու չկռվեցիր այս պատերազմի ժամանակ, իսկ եթե 44-օրյայի ժամանակ եղել են դասալիք հրամանատարներ, ովքեր քո ասած միլիարդների զենքը թողելու փախել էին, ինչու հենց 44-օրյայի ժամանակ նրանք ռազմական տրիբունալի արդյոք չկանգնեցին, հիմա որ եկել է այլևս, դու հասկանում ես այլևս, որ քո եւ քո քաղաքական
թիմի կոկորդին օղակը սեղմվում է եւ պետք է գտնել դավաճաններ, մեղավորներ, դասալիքներ, բոլորը մեղավոր են, բոլորը դասալիք են ըստ քեզ, բոլորը դավաճան են, քեզանից բացի չէ, հայկական Նյուրնբերգ լինելու է եւ առաջի աթորին նստած ես լինելու դու եւ քո քաղաքական թիմը։ Հիմա Նիկոլի հերթական ավանտյուրայի մասին, ուրեմն ես զարմացած եմ, որ մեր լրատվամիջոցները անտեսեցին 2 օր առաջ Ադրբեջանի ուրեմն արտաքին գործերի նախարար Ջեյուն Բայրամովի հայտարարությունը։ Ինչ հայտարարեց Բայրամովը, ըստ էության Բայրամովը ազդարարեց պատերազմի սկիզբ, երբ որ ասվում է, որ բանակցությունները այլևս ավարտված են եւ մենք Հայաստանի հետ բանակցելու խոսելու ոչինչ չունենք, բանակցությունների այլ ընտրանքը նշանակում է ազդարարել պատերազմ, ինչ է հայտարարել Բայրամովը։ Ուրեմն ռուսերենի թարգմանեմ, ուրեմն Հայաստանի ոչ կոնստրուկտիվ ուրեմն դիրքորոշման պատճառով, ուրեմն Երևանի եւ Բաքվի միջև ուրեմն իրավիճակի կայունացման բոլոր բանակցությունները ավարտված են, ուրեմն все контакты в рамках процесса нормализации отношений между Баку и Ереваном прекращены. Իսկ սա նշանակում, եւ սրանից մի քանի օր հետո, այս հայտարարությունից ընդամենը 48 ժամ հետո տեղի ունեցավ տեղ գյուղի ողբերգությունը, որտեղ սպանվեց 4 զինվոր, եւ այդ պահին իդեպ ԵՄ-ի դիտորդներ, ալո, ուր էիք դուք, ԵՄ-ի դիտորդները հայտարարել են, որ հա ձեր հեռադիտակներով, ձեր լուկզակներով, ասում եմ, դե մենք ընդամենը հեռադիտակ ու կամերաներ ունենք, բայց նույնիսկ իրենց հեռադիտակները եւ կամերաները այդ պահին այդտեղ չէին, որտեղ ԵՄ-ի դիտորդական առաքելության ներկայացուցիչները զարմացած հայտարարեցին, որ վալ այդ րոպեին, այդ պահին մենք այնտեղ չենք եղել, որևէ միջադեպ չենք արձանագրել, այնպես որ ոչինչ ասել չենք կարող միջդեռ։ Ընդամենը կես ժամ առաջ ես հիմա ուրեմն կարդալու եմ, ուրեմն Ադրբեջանում Մեծ Բրիտանիայի դեսպանության դեսպանի, Ադրբեջանում ԵՄ-ի դեսպանի, ուրեմն Միացյալ Նահանգների, ուրեմն հենց որտեղ Ադրբեջանում, հենց Միացյալ Նահանգների, ուրեմն մի քանի գերատեսչությունների հայտարարությունները այն մասին, թե ինչպիսի դաժան կտանքների է Հայաստանում կապանում ենթարկվել ադրբեջանցի զինվորը, յա իրոք ես երբևէ բռնություն չեմ արդարացրել, բայց որ ողջ մաշկահան էին անում հայ ուրեմն ազատամարտիկ կանանց, բռնաբարում էին, մասնատում էին, մատահանում էին, կնոջ տեղադրում էին աչքի եւ տարբեր օրգանների մեջ, բայց այդ ժամանակ էսպիսի հա բուրը ինչի չարձագանքեցիք Միացյալ Նահանգներ, Եվրոպական Միությունում, Բրիտանիայում տարբեր դեսպաններ եւ միջազգային կառույցներ, ես կրկնում եմ, ես դեմ եմ ցանկացած բռնության, բայց երբ որ սպիտակ ֆոսֆորով ու սպանեցին ոչ միայն զինվորների, այլ նաև քաղաքացիական անձանց, մենք այնքան բռնեցինք Եվրոպարլամենտի կոկորդից բոլոր հնարավոր ու անհնար, այնքան, չգիտեմ, համոզելու, ձեր վրա ներազդելու գործիքներ ենք մենք ամեն անգամ կիրառում, որ դուք համաձայնում եք որևէ հայտարարության մեջ Ադրբեջանին դատապարտող տողներ արել, բա որ կրկնում եմ, ողջ վիզը կտրում էին արցախցի տարեց պապիկի, այդ ժամանակ դուք ինչի չհիշեցիք, որ կա մարդու իրավունք, որ կա կյանքի իրավունք, որ կան բազմաթիվ կոնվենցիաներ, հա, որովհետև այստեղ նավ չկա եւ դուք նստած չեք նարկամանի նման նավթի թմրասեղին, ուրեմն սա այսպես, եւ նաեւ ուզում եմ անդրադառնալ
Nicol Pașiniani, mi Bayram, ies zarmatsate mstayutyan azdararume paterast, men gitek arten vor ambogh sahmani yerkaynkov nor aispes asats serendi, ha, Bakun bayraktarnere tegagdel ëstayutyan menk gtnvumenk paterazmits 5 rope pakas, bats nuyn Nicol Pașiniana ka haytararume vor menk patrastenk, aisinkan menk anselov ink nakati uni Hayastana patrastenk het kashvel, aisinkan mer zorkera het kashel, sahmani voghj yerkaynkov, aisinkan asume vor yes patrastem eli talu hogher taratskner Hayastani suveren taratskitsi dep Azerbaijani artakin gortseri nakhararutyuna arzagankel e 3 karavarutyan nistum Nicol Pașiniani haytararutyana aselov vor duk shat arag steyutyan piti veradartsnek kharkin khoske Tigran Akhsheni masin e ayn Tigran Akhsheni vorë veradartsnelu vorë Azerbaijanin taluts heto ughaki օրեն ուղիղ ադրբեջանական կրակահերթերի նշանակետի տակ է լինելու Արարատը եւ Երևանը, ուրեմն խոսել է նաեւ ուրեմն գյուղերն եմ ուզում թվարկեմ, հա, 8 ադրբեջանական 8 գյուղեր, գյուղերի մասին է խոսել, Բաղանիսի մասին է խոսել, արդեն Տավուշի մարզի կոնկրետ նշված են գյուղեր եւ ասում է, որ սահմանից ինչքան հետ կքաշես քո զորքերը, մենք ինչքան կմտնենք մեր քարտեզներով, դա օքեյ է, դա քո բարի կամքի դրսևորումն է, ինչպես ասել է Նիկոլի թիմակիցը, հա, մենք ոսկի սիրտ ունենք եւ պատրաստ ենք թուրքերին ընդունելու, ընդունեք թուրքերին, որ յաթաղանով կտրեն ձեր վիզը եւ ձեր հեռախոսը վերցնեն, լայվ մտնեն ու լայվով ասեն, որ հերթական հայի արյունը թափեցինք։ Ուրեմն համաձայն չի պարոն Փաշինյան Ադրբեջանի ԱԳՆ-ն ասում, հա, դու միակողմանի սահմանի, Հայաստանի սահմանի ողջ երկայնքով քո զորքերը հետ քաշ, հիշում եք մի անգամ Նիկոլ Փաշինյանը հայելային հետ քաշեց հայկական զորքերը, ադրբեջանցիները եկան տեղակայվեցին եւ այլևս այդ տարածքը համարվում է Ադրբեջանի սուվերեն տարածք։ Հիմա էլ հայտարարում է, մենք պատրաստ ենք սահմանի ողջ երկայնքով հետ քաշվել, որ ադրբեջանցիները գան տեղակայվեն եւ այդ տարածքը եւս հայտարարի Ադրբեջանի Հանրապետություն, գրվի welcome, հա, Ադրբեջանի Հանրապետություն, ինչպես արդեն գրված է, բարի գալուստ Ադրբեջան, տեղ գյուղի շրջադարձը, որ անում ես, տեղ գյուղի շրջադարձից այն կողմ, այլևս Ադրբեջանն է։ Չհամաձայն չի Ադրբեջանը, նա ասում է, բացի ուրեմն ողջ սահմանի երկայնքով հետ քաշվելուց, շատ արագ, ընդհանուր շաբաթների ընթացքում պիտի տակ Տիգրան Աշենը քյարքին, պիտի տակ Տավուշի գյուղերը, 4 անկլավ եւ ոչ 4 անկլավային գյուղեր, այսինքն մեր կարևորագույն մայրուղին Վրաստանի հետ կապող ամբողջովին օկուպացված է լինելու Ադրբեջանի կողմից։ Մենք ունենալու ենք երկրորդ Լաչին, Պիկին Թոմասյան, եթե այդ գյուղերը հանձնվեցին 4 անկլավային եւ 4 ոչ անկլավային գյուղեր հանձնվեցին Ադրբեջանին, ապա այդ մեծ Վրաստանի կապող միակ ճանապարհին անմիջապես, ինչպես հիմա Լաչինում, տեղակայվելու են ադրբեջանական պոստեր եւ մենք այլևս ուրեմն այդ պոստերը հաղթահարելով պիտի կարողանանք մեր կիսահարևան Վրաստանի հետ պահպանել, այսինքն այդ կարևորագույն կյանքի մայրուղին եւս, մայրուղիներից եւս մեզ համար լինելու է ուղղակիորեն ադրբեջանական նշանակետերի եւ վերահսկողության տակ, այսինքն Հայաստանի շուրջ օղակը այլևս սեղմվում է, օղակը սեղմվում է նաև Նիկոլ Փաշինյանի եւ նրա քաղաքական թիմի շուրջ, որովհետեւ ինչքան էլ հզոր
manipulator, julic, line, քաղաքական առումով, հա, կատարյալ քաղաքական կենթանի լինի Նիկոլ Փաշինյանը, իսկ ես ասել եմ եւ կրկնում եմ, որպես քաղաքական կենթանի Նիկոլ Փաշինյանը կատարյալ է, նա կատարյալ է, իդեպ նաեւ, հա, երեք էլ թե առաջի օրներ էլ ինչ որ բաներ ասեց, հա, քանի որ ինքը սիրում է անընդհատ նախկինների գրպանը քցել ամեն ինչը, հա, ի վերջո հասկանում եք, երբ որ մարդը ստորագրում է, ես ինքս երկար տարիներ լինելով բարձրաստիճան պաշտոնյա, առաջի թուղթը, որ մեզ տալիս են ստորագրելու, դա պետական գաղտնիք չհրապարակելու թուղթն է, չեմ հիշում ազգային ժողովի ամբիոնից էր, թե կառավարության էրի ակնարկելով Սերժ Սարգսյանին, ասում էր ինքը գաղտնի գրիֆով նամակ ա ուղարկել մեր ռազմավարական գործընկերոջը, որ հրապարակեմ, գիտեք ինչ կլինի, երեք Սերժ Սարգսյան ասեց հրապարակի, դե ուրեմն ասում եմ հրապարակի, հրապարակի, նա ասեց, որ ոչ գաղտնի, ոչ որևէ այլ գրիֆով նամակ, որի համար ինքը ուրեմն ամաչի, հա, որպես երկրի ղեկավար չունի հրապարակի, կամ որ հայտարարում էր, ես Ադրբեջանի վերաբերյալ այնպիսի տեղեկատվություն կհրապարակեմ, որ ժամերի ընթացքում Ադրբեջանում մեր քաղաքական պայթուն տեղի կունենա, պատրաստվա Նիկոլ Ադրբեջանը, այո, ինչի՞ չես տրակացնում, ինչի՞ չես տրակացնում այն Ադրբեջանը, որը քեզ համարել է, որի ղեկավարը քեզ անվանել է հարբած ծաղրածու, որը զավթել է Հայաստանի սուվերեն տարածքը, որը գրավել է տեղ գյուղը, որը ամեն օր մորթում է մեր զինվորներին, բայց եթե ունես այդ տեղեկատվությունը, որը կարող է ներսից տրակեցնել Ադրբեջան, ինչի՞ չես հրապարակում, չի կարելի երկիրը շփոթել քո թերթի հետ եւ փորձել, ինչ ասեմ, երկրի կենսական պետականության համար կարևորագույն երկրի անվտանգության բարձիկները սարքել դեղին մամուլի պոպկորն, հասկանում ես, չի կարելի, կանգար, եւ ավարտելով եթերս հիշեցնում եմ քո ազգային ժողովի հարթակից ասված խոսքը, պետք լինի կյանքս էլ կտամ, Նիկոլ, պետքա, հիմա պետքա, որ դու տաս քո կյանքը, որպիսի ապրի Արցախը, որպիսի մենք փրկենք Հայաստանի պետականությունը։ Ուրեմն ժամը 3-ին քնչական։ Եվ նորից ժամը 3-ին դեռ կա ժամանակ, խնդրում եմ քնչականի մոտ սատար լինենք ծնողներին, նրանք ովքեր տվել են, որպիսի մենք, մեր որդիները, մեր զավակները ապրեն, իրենց լավագույնն են տվել, այսօր իրենց ոչինչ պետք չի, իրենք կորցնելու ոչինչ չունեն, այդ մենք ունենք կորցնելու բան, իրենք այլևս ինչ որ ունեին կորցրել են, մի բան է պետք, որ մենք լինենք նրանց կողքին, որպեսզի նրանք ծնողները տեսնեն, որ իրենց թիկունքը ամուր է, ես ասում եմ, Նիկոլը իր աշխարհակաղակական ավանտյուրաներով հենց իր իշխանության շուրջ օղակը սեղմված է, մեզ պակասում է միասնություն, մեզ պակասում է վճռական մահապարտ ընդդիմություն, ես վստահ եմ, որ այդ ընդդիմությունը ձևավորվելու է, ապրիլի 21-ին իհարկե դեր առիթ կունենանք այդ կոչով հանդես գալու, նորից հանրահավաք է հրավիրված այդ մասին, այո, ես էլ կարծում եմ այնտեղ իմ խոսքը կուղեմ բոլոր եմ մեր հայրենակիցներին, ովքեր հասկանում են, որ վաղը իրականանալու է Թուրքիայի Միլի Մեջլիսի պատգամավորի ասածը, մենք Հայաստանը դարձնելու ենք մեր բեռնատարների համար ստայանկա, եւ ովքեր չեն ուզում, որ Հայաստանը դառնա Թուրք բեռնատարների համար ստայանկա, իսկ իրենց կանայք ուրեմն սպասարկեն տարբեր քյաբաբնոցներում Թուրք վարորդների առաջ ինչ որ ոտի հատակի շոր մաքրեն, ուրեմն պիտի բոլորս միավորվենք, որովհետև նույնիսկ Նիկոլի տերերը հասկացել են այլևս, որ Նիկոլի գործողության պիտանելիության ամորտիզացիայի ժամկետը այլևս մոտենում է ավարտին։ Ես եմ շնորհակալ։ Մենք քիչ անց մենք նորից կանենք, որ եթերում